Վարչապետի հետ հանդիպում չի եղել, հանդիպումը եղել է փոխ վարչապետի հետ, պարոն Ավինյանի հետ։ Պարոն Ավինյանի հետ։ Եվ ի՞նչ հարցեր եք քննարկել, ինչ որ պայմանավորվածություններ կան, ոչ համաձայնություն ի վերջո։ Շահագրգիռ շատ օգտակար քննարկում ենք ունեցել։ Առհասարակ։ Խոշագիր դուք եք եղել պատրաստ ստորագրել Բարգավաճ Հայաստանը Նիկոլ Փաշինյանի ինչպես տեղեկացրեց արդեն ստորագրել։ Ասացի, արդեն ունեցել ենք շատ շահագրգիռ օգտակար քննարկում հարցերի լայն շրջանակի հետ կապված, կարծում եմ, որ հետագա քննարկումները հնարավորություն կտան ճիշտ լուծումներ գտնելու եւ ստեղծված իրավիճակը հանգուցալուծելու համար։ Ես ասացի այն, ինչ որ ասացի։ Պարոն Համբարձումյան, վարչապետի հետ լինելու է հանդիպումը։ Հետագա զարգացումների մասին կասենք հետագայում։ Հարգելի ընկերներ, քիչ առաջ կառավարությունից դուրս եկան նաև հայ հեղափոխական դաշնակցության ներկայացուցիչները, ազգային ժողովի հոյդա խմբակցության պատգամավոր Սպարտակ Սեյրանյանը, ինչպես նաև դաշնակցության գերագույն մարմնի անդամ Արսեն Համբարձումյանը։ Համբարձումյանը մեծ զրույցում նշեց, որ փոխվարչապետ Տիգրան Ավինյանի հետ ունեցել են բավական արդյունավետ զրույց, նշեց, որ ոչ միայն արտահերտ ընտրությունների հարցն է քննարկվել, այլ ընդհանուր առմամբ հարցերի լայն շրջանակ։ Եվ ընդհանուր առմամբ կարծես թե գոհ էին իրենք հանդիպումից, արդյոք առաջիկայում դաշնակցությունը հանդիպում կունենա վարչապետի հետ թե ոչ, Համբարձումյանը չմանրամասնեց։ Այլերի և գործողությունների մասին։ Մասնավորապես ի՞նչն է խնդիր ձեզ համար, որ չեք ուզում այս տարի դինվան։ Ձեր ուժի համար։ Մենք երբեք ժամկետների հարց ոչ նախկինում, ոչ այսօր չենք դրել։ Մենք մշտապես ասել ենք հետևյալը, որ արտահերտ խորհրդարանական ընտրությունները անհրաժեշտություն են։ Արտահերտ խորհրդարանական ընտրությունների գնալու համար անհրաժեշտ է կատարել այն քայլերն ու գործողությունները, որոնք ամրագրված են կառավարության գործունեության ծրագրում։ Երբ որ կկատարենք այդ քայլերն ու գործողությունները, ըստ այդմ պարզ կլինի, թե որ ժամկետն է ավելի խելամիտ։ Եթե դա հնարավոր է կատարել դեկտեմբերին, ուրեմն այդ ընտրությունները կարելի անցկացնել դեկտեմբերին։ Եթե դեկտեմբերին իրատեսական չէ, ուրեմն պետք է դիտարկել այլ ժամկետ։